սիրելի հայրենակիցներ, մենք այժմ գտնվում ենք հատուկ քննչական ծառայության առաջ. Սա այն իրավապահ համակարգային բաղկացուցիչ մասն է, ով անցնող 2.5 տարվա ընթացքում երբեմն սիրով, երբեմն պարտադրանքով կատարել են Նիկոլ Փաշինյանի ապօրինի հրահանգները. Մենք այստեղ կոչ ենք անում ձեզ այլևս չենթարկվել այդ խեղկատակի ապօրինի հրահանգներին. Եթե նախկինում այդ հրահանգները վերաբերվել են ինչ-որ անատների, կարողացել եք գործեր սարքել, բանտարկել մարդկանց, պառակտել մեր հասարակությանը, այժմ խնդիրը վերաբերվում է մեր երկրին և հայրենիքին. Դուք ձեր գործունեությամբ, եթե խելքի չկաք, շարունակեք կատարել այդ խեղկատակի հրահանգները, ամբողջական պատասխանատվություն եք կիսել կրելու Նիկոլ Փաշինյանի գործած դավաճանական արարքների համար. Հետևաբար կոչ ենք անում այս պահից այլևս չենթարկվել այդ խեղկատակին և գործել միայն օրենքի շրջանակներում. Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ Իրավապահ համակարգը 2.5 տարի կատարել է Նիկոլ Փաշինյանի հրահանգները, ասֆալտին ցրելով, պատերին ծեփելով